Բարև ձեզ արգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ։ Ներատվական ռադիոյ եթերում դարձյալ Ավետիած երկրի տեսիլկովն է։ Տաղավարում աշխատում են հաղորդման հեղինակ Տավուշի Թեմի առաջնորդ Գերաշնոր Բագրատ եպիսկոպոս Ղազստանյանը եւ Սլիդիթ Հարությունյանը։ Բարև ձեզ, Աստված օգնական զրփազան հայր։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Շնորհակալություն, դուք երկար ժամանակ չէինք հանդիպել։ Верչին հաղորդումը նվիրել էինք արժեքաբանությանը, արժեքների տեղատվությանը, վազմանը, ճկնաժամին։ Այսօր որոշեցիք, որ խոսելու ենք քրիստոնեական ընդունման մասին եւ թվում է թե ça շատ լավ գիտենք բոլորըս բայց մեծ հաշվում մենք գիտենք ի վերջո պատմական ակնարկներ որ դրդ հատ մեծ յորոք հրճակվեց պետական գրիգոր լուսավորիչը առաջին եպիսկոպոսներ պատմական ուղիղ փաստեր ակնարկներ բայց մենք յենթադրում ենք որ շատ նուրբ եւ կարեւոր յենթատեքստեր եւ իրադարձություններ կան որոնք շատ լավ չենք հասկանում եւ մեկնության կարիք կա նախ շնորհակալություն անդրադարձի համար եւ այդ նախաբանի համար ինքը շատ խորքային նշանակություն ունեցող իրադարձություն ու մինչեւ այսօր եւ մենք այդ վերլուծությունը կատարելով ընդհանրապես պետք է կարողանանք արտածոլումը տեսնել, անդրադարձը տեսնել մինչեւ այսօր այսօրվա լույսի ներքո էլ տեսնել, դա կամ այդ երևույթի լույսիներկո գնահատել այսօրը մեր իրավիճակը նաև երբ մենք անդրադառնում ենք քրիստոնեական ընդունմանը շատ կարևորը եւ այս ծիրիցներս նաև բազմաթիվ մեղադրանքներ, քննադատություններ, իմացողը, չիմացողը, ինքնահաստատողը վախեցող այtarժե համակարգից եւ սա շատ կարեւոր բան է վախենում են մարդիկ ընդունելու որովհետեւ պատասխանատվությունը դա շատ մեծ պատասխանատվություն եւ մենք մեր հաղորդումների այս ամբողջ ցիրիցներս խոսել ենք նաեւ այն արժեքների մասին թե ի՞նչ գաղափարաբանությունը դրված մեր ազգային ինքնության կամ մեր մտածողության հենքում և, դա Տասնաբանյայիցսս սկսեցինք, եթե հիշում եք, ավետիած երկրի այդ ամբողջ ճանապարհորդությունը, եւ սա շարունակությունը, օրգանական շարունակությունն է, օրգանական շարունակությունն է։ Եվ այնտեղ հర్చակումը բացարձակ արժեքի հర్చակումը տեղի ունեցել եւ ունենում, եւ այդպես է բացարձակ արժեքի հర్చակումը։ Ես եմ Քոтер Աստвача։ Այսինքն այդ բացարձակ արժեքն է, որ որի հետ ոչ մի այսպես զիջում, կոմպրոմիս գոյություն չունի չի վիճարկվում։ Չի վիճարկվում բացարձակ։ Երբ մենք վերլուծում ենք քրիստոնեական ընդունման պատմությունը իր հոգևոր խորը բովանդակությունից՝ զատ եւ դուրս, մենք պետք է նաեւ նայենք իրավիճակ ինչպիսին էր։ Առաջինը որ միշտ ինձ գravel-ը դա մենք թակավորություն ունեն էինք, պետություն ունեն էինք որի ղեկավարները, թակավորները, թակավորական ընտանիքը հայր չէին, բարթևներ էին։ Հիմա պատմաբաններ կլինեն, որոնք կտանեն, կբխեցնեն բարթևներին որպես հայր եւ այլն, բայց փաստը, որ բարթևներ էին։ Արշակունյաց ժառանգության հարստության վերական կամ հիմնադրումը տեղի ունեցավ Հայաստանում տրթատ առաջինով որի շարձ որ 3 դար շուրջ արշակունյաց այդ հարստության շարունակության մեջ բնականաբար ապրելով հայկական միջավայրում մտնողորդում արժեքների մեջ բնական էր որ հետզ հետե հետ տեղի պտյունենար որոշակի իմաստով ոչ թե միջավայրի հարմարեցում իրենց այլ իրենց հարմարեցում միջավայրին հարմարվելը եւ մենք տրթադ երրորդ արխայի գաղակալությամբ եւ հետագա գործունեությամբ Եվ քրիստոնեական ոդոման տեսնում ենք ազգային ինքնության վառ արտահայտությունը։ Ինչտեղի ունեցավ։ Ինչպես ասացի, մենք ողևոր բովանդակությունից զատ ենք նայելու այս ամբողջ պատմությանը, որովհետև ողևոր բովանդակությունը ինքնին շատ կարևոր է եւ դա հիմքն է անձնական զգացումների ապրումների մեր ամբողջ այդ հոգեվոր աստված ճանաչողության ամբողջ այդ գաղափարի այթո անդերս մենք նաև դիտնայինք քաղաքական, տնտեսական եւ հոգեվոր ասպեկտով։ Եբ տեսնում ենք այդ օրվա Հայաստանը ռոմի եւ պարթևների կամ պարսկաստանի միջեւ տեսնում ենք արժեհամակարքային նույնություն։ կրոնական, դավանական, կրետնույնություն երկու ուրեմն պաշտամունքային արժեքներ որոնք անուններով էին սոսկ տարբեր մի քիչ գործառույթներ էին երևի թե փոփոխված ռոմեական այդ ամբողջ պաշտամունքային համակարգը պարսկական ամբողջ պաշտամունքային համակարգը տեսնում ենք նաև հայաստանում էր նույնը բազմաստվածություն յուրական ճյուր աստված իր գործառույթներով իմիջայլով այս մասին էլ ապագայում կխոսենք որ շատ կարևոր է անատի եւ անձի այդ ընկալման իմաստով։ Տեսնում ենք բազմաաստվածության այդ աշխտամունքային համակարգը։ Բոլորը գրեթե նույնը՝ միտեղ զեվսներ, միտեղ արամազներ, միտեղ ահրումազդաներ եւ այսպես բոլոր այդ աստվածների համակարգը։ Նույնն է նաեւ Հայաստանում։ Մշակութային իմաստով տեսնում ենք ազդեցությունները բոլոր առումներով։ Մենք մարակրկի չեն կարող այսօր վերլուծել, թե ինչպեսի մշակութային ազդեցություններ կան, բայց տեսնում ենք Կառնու տաճարը, հունա-ռոմեական ոճի, տեսնում ենք այլ բաներ, որոնք Արկունիկում տեղ են գտնվում ըստ պատմիչների նկարագրության, որոնք ավելի արևելյան ազդեցություն է, այսինքն մշակութային ազդեցություն։ Տեսնում ենք քաղաքական ճնշումները, քաղաքական ազդեցությունները, կողմնորոշման խնդիրը։ Եվ սրա մասին անընդհատ մենք շեշտադրում ենք կատարել։ Եվ այս երեք իմաստներով Հայաստանը գտնվում է ազդեցությունների I think in this political climate, which is being found in a state of political tension, how our patrimonial wealth has been affected. We have a time in which we are not able to find archives of decisive intelligence, as is the case today. And what is the fundamental thing? Merged with all civilizations բոլոր տիպի ազդեցությունները եւ գնաց դեպի իր ժողովրդի ակունքը իր ամբողջ մտածողությունը ձևավորեց ժողովրդի ինքնության վրա եւ իր կողնորոշումը դեպի հայակենտրոնություն տարավ քրիստոնեական ընդունմամբ խորքային իմաստով բաժանեց թե քաղաքական ազդեցություններից ըհը թե մշակութային ազդեցություններից թե քաղաքակրթական ազդեցություններից թե աշտամունքային ազդեցություններից բոլոր առումներով հերացրեց ոչ նա ոչ նա բացարձակ հայակենտրոնություն այո եւ քրիստոնեական ընդունումը այո վերադարձներ բուն մաքուր հայկական հայկի աղբյուրին Որի մասին արդեն 5-րդ դարի մեր պատմիչները, որոնց մենք նկատում ենք որպես սոսկ պատմագիրներ, հա բազմաթիվ արդերով ասել եմ ու կրկնելու եմ, աննթած շեշտադրումով կատարում են։ Եվ ընտրյալ լինելու մասին, երբ խոսում են ընտրված ազգ,ովսես խորենացին, յեղիշեն, կորյունը, միուսները, բոլորը, հենց այս շեշտադրումն ունեն։ Այս շեշտադրման մասին է ամբողջը։ Տրտատ արքան անկախացրեց Հայաստանը։ Եվ տեսնում ենք, որ կարդ ժամանակա հատվածում արտենից դիր սկ, գահակալությունից սկսած անշուշտ, բայց քրիստոնեության ընդունումից, որը ասում են ավելի թուլացավ, ոչ մի բան չթուլացավ, հակառակ նա վերականգնեց Արտաշես արքայի հաստատած Արտաշեսյան Հայաստանի մեծ այկի սահմանները ամբողջ, որոնք մենք կորցրել ենք, որոնք մենք կորցրել ենք նախքան քրիստոնեության ընդունումը այո ոմանք ասում են դիվանագիտության պատճառով եւ այլն եւ այլն բայց կորցրել են մեծ հայքի սահմանները լայն իմաստով մեր ձերքում չէին քրիստոնեական ընդունումով ամրապնդվեցին մեծացավ եւ տեսնում ենք թե ինչպեսի լայն արշավը սկսեց հյուսիսային կովկասյան ցեղերին սաստեց որբեսի կարողանա նաեւ այդպես դիմագրավել եւ սահմանները հաստատել ներքին ազնվականության տարբեր խարտավանքները կարողացավ զսպել եւ այդ ապակենտրոնացումը դարձնել կենտրոնանացիք այսինքն պետականության վերարտնացուն տեղի ունեցավ քրիստոնեական ընդունումով եւ բոլոր շերտերով թե հոգեւոր շերտով կրոնական իմաստով թե մշակութային դրանից բխած թե քաղաքակրթական նորից էլի նույն կերպով եւ թե քաղաքական Ե... Սուրբազան հայր ներողություն ձեր գրքում մի շատ լավ բառ կա կարծում եմ որ կարելի է այստեղ համադրել ազատագրություն Քրիստոնեության ընդունումը մենք ի վերջո ազատագրեցինք մեր պետականությունը և, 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 դա... եւ մեր ինքնությունը միանշանակ եւ դա վառ արտահայտում է արդեն արդ գրերի գյուտով եւ կանդրադառնանք այդ մասին կխոսենք եւ սա anthropes քրիստոնեության ընդունումը դարձյալ ես կասեմ մեծ մասով սովետական պատմագիտության պատճառով խորթային պատմագիտության, բայց դրանից առաջ էլ արդեն 19-րդ դարի վերջերին այդ խայծը նկատվում է, կարծես այդ համահարթեցման ամբողջ գործընթացը, որ սկսել է լուսավորության այսպես կոչված դարաշրջանով, շարունակվել է այդ դիցը, ոչ թե այսօր է շարունակվում։ Եվ ինչու, ինչու է եղել ունենում այս։ Ինչու ենք մենք որպես առաջինը христианությունն ընդունած որպես պետական կրոն, որպես ազգային կրոն ինչու ենք մենք զիջում ինչու ենք մենք տեղի տալիս ինչու մեզ համար դառնում է այսպես կենցաղային երևույթ դա մեր համահարթեցման այս ամբողջ աշխարհի պատմության մեջ ընկած բնականաբար նաև մեր մեր, մեր մասնակցությամբ եւ մեր անիվն է որ տեղի ունենում մեզ մեզ տրորելով Քրիստոնեության ընդունումը մեծ իմաստով վերադարձը դեպի մեր հարազատ ինքնությունը։ Վերադարձը դեպի առաքինության արժեքները, դեպի բարձրագույն բացարձակ արժեքները, մերժելով բոլոր տեսակի այն երևույթները, որոնք կենցաղով կամ ժամանակային իմաստով մեզ այսպես խեղտող երևույթներ են որոնցից մենք, որոնց մասին մենք այսօր գանգատվում ենք, mm. ա, մենք փորձում ենք կարծես այսպես կապանքված լինելով պատրել այդ դուրս գալ։ Եվ մեզ պետք է ընդհանրեն վերլուծել մեր անցյալը, որը մեր անցյալն էլ չէ, մեր օրգանական այսպես կյանքի շարունակությունն է։ Ուրեմն ընտրությունը տրթաթարկայի կատարված ոչ արևմուտք, ոչ արևելք, ոչ հյուսիս, ոչ հարավ, այլ տեպի իր սեփական ինքնությունը կամ այդ պիսով ինքը զատորոշեց իրեն ոչ այդ եղած պարթևական ուրեմն հարստությունից, ժառանգությունից թագավորական։ Եվ այդտես էլ ձևավորել ժամանակի ամբողջ խումբը 엘իտան իրենց մկրտությամբ, դարձի պատմությամբ ուրիշ բան չէր դարձի պատմությունը դա հրաժարվելն է, merjելն է այն բոլորը, ինչ որ խաթարում էին ազգային ինքնությունը պատկերը եւ ինչպես ասացի դրանից հետո Հայաստանը լավելի ուժեղացավ եւ զորացավ եւ երևի պատահական չէ որ գրերի գյուտը հաջորդեց քրիստոնեությանը Միան նշան է եւ այս մասին ա, մեր հայրերը ասում են որ Սուրգրիգոր Լուսավորիչը տրթատ արքայի այդ միասին սուր տրթատի այդ միասին հայությունը քրիստոնեացրեց եւ ապա սուբմեստրո պաշտորտ սուրբ սահակ Պարթև եւ դարձալ թակավորը վրամշապու արքա քրիստոնեությունը հայացրեցին այսինքն mm -hmm. շատ կարճ ժամանակահատվածում եւ մենք արդեն տեսնում ենք 310-11 թվականներին առաջին ճակատամարտ երբ սուբտրտատը մղեց քրիստոնեության պաշտպանման պաշտպանության համար ռոմեական կայսրերի հետ Եվ հաղթանակով դուրս եկավ 310 կամ 311 թվականին։ Այստեղ շատ կար ժամանակահատվածում։ Ինչու է այդքան անհանգստ։ Այդպիսի խոշոր քաղաքական դիվանագիտական գործչի, դիվանագետի, քաղաքական գործչի երկրի պետական մտածողի համար ինչու է այդքան անհանգստ, այդպես ոքի բռի պաշտպանելուդ։ Այս հարցադրումը երբեք տեղի չունեցել մեր պատմագրության եդ... կամ պատմագիտության մեջ։ Ինչու է անարժեշտ։ Միթը տրթաթարքան այդ խոշոր կարկարում մարտը մեծ սուրբ որը դա սրփադացվեց։ Միթը ինքը չէր պատկերացնում ինչ էր անում։ Միթը Սոսկ ազդեցությունների ներքո էր։ Ոչ, այ շատ լավ էր հասկանալ թե ինչպես ազգային ինքնությունը Եվ այդ դիմադրողականությունը ուժը արժեքների ներդրումը ինչ ճանապարով ժողովրդի ազգի կյանքում պետք է ներդրվեր եւ ինչ կերպով կարող է վերափոխել ամբողջ ժողովրդին ու ազգին եւ ամրացնել պետությունը շարունակականություն ունենալ։ Պետական մտածող այրերն ամեծագույն աներազանցելի եւ բոլոր այն խոսքերը մակերեսային եւ այլն քննադատությունները այսպես կոչված որ իրեն չեն վերաբերում չեն կպչում իրեն որևէ ձևով քրիստոնեցան ընդունման մասին թูลանալու այսպես թուլացնելու պատրվակով այսօրվա թուլացնելու միտում ունեն ոչ թե անցալի մեր այսօրը թուլացնելու մես զրկելու ինկլյուզիան գիտակցությունից դիմադրողական ցույց ինչոր այսօր տեղի ունենում է Սրբազան հայր ես դա էի ուզում հարցնել վտանգը չէք տեսնում որ պատրազմը եւ դրանից հետո իրադարձությունները քաղաքական այդ բաժանումները իբրև թե այլ ընդրանք չունենալը մեր որ կամ արևելք կամ արևմուտք կամ ամբողջ վտանգում են մեր ինքնությունը եւ ինչպես դուք ասացիք դիմադրողականությունն են թույլացրել տեսեք մենք այսօր հայերենիքի կորստով արցախ աշխարի մեծ մասի կորստով բազմա 100 զոհերով բազմաթիվ խնդիրներով այդ երևույթից ցածած ենք այսօր խոսում են տնտեսական կյանքի զարգացման մասին հոմունիկացիաների մասին ճանապարներ բացելու մասին նախարարի մակարդակով հայտարարումը ադրբեջանա-թուրքական շուկան գրավելու մասին չեմ ասում շուկայից գրավելու մասին ո ինչի՞ն ինչով ենք փոխում եւ այսօրվա բոլոր հարցերը երբես նայում եմ, եմ ազգային ժողով կառավարություն եւ այլն ես ասում եմ որ սա քաղաքական հարց չէ քաղաքական տիրույթ չի կարող սա տեղափոխվել սա սովորական ամենօրյա զուտ այսպես բանավեճ չէ սա բարոյական հարց է բարոյականության հարց է ոգեավոր հարց է արժեքների հարցն է մենք այդ լույսի ներքո դի գնահատենք եւ Սովորականացնելու՞մ է, սովորեցնելու՞ իրավիճակին հարմարվելու։ Իրավունք ունենք լինելու այդպես։ Սովորական կերպով նորից մեր կյանքը շարունակելու իրավունք ունենք լինելու։ Այսօր մի կտոր հացի գաղափարն է առաջնայինությունը՝ յոլա գնալու այսպես քոչված կներեք, որ ասում եմ, բայց զանգվածային արտահայտությունը դա է առաջնահերթությունը։ Մի կտոր հացի գաղափարը Եվ այտերից էլ բխում է մարդկանց ներարկելու մտքի մեջ, որ պետք է արտագաղթել։ Հմ։ mm. Սա էլ ուրիշ բան։ Եվ ինչու եմ ասում սովորական եւ նույնը չէ։ Եթե նույնն է, ապա ուր են մեր նահատակvast տղաները։ Եթե իրենք չկան, ուրեմն մեր կյանքն էլ նույնը չի։ Եթե նույնն է, ապա ուր է մեր Արցախը։ Մեր ամբողջ այդ հաղթանակի պատմությունը ուր է որը նույնը չի։ Որը չի կարող նույնը լինել։ Եվ եթե մ որևէ կերպով փորձենք մենք մեզ դնել այնպիսի վիճակում, որ դե բանը պատահած անցա ոչ։ Չի կարող լինել այսպես։ Եվ ի՞նչ ենք փոխարինում։ Փոխարինում ենք, ինչպես այս առտակում ենք խոսել ենք։ Փոխարինում ենք ողևոր բացարձակ գիտակցություն ու արժեքը, ըհը, ինչպես Պողոսարը Արաքյալը կասեր ստամոքսի աշտամունքի հետ այն պատետավորված տտեսական զարգացումների կոմունիկացիաների ճանապարհների եւ այլ չգիտեմ ինչերի այդպես կարծես մխիթարելու որ սա սա այս պատճառով է տեղی ունենում ոչ իդեպ սրբազան հայ այդ ճանապարհների կոմունիկացիաների ապա շրջափակումը Շատ ուրիշ ի մասով կարող է պատճառ դառնալ ինքնության հերթական հարվածին ձուլմանը։ Միանշանակ եւ Նույնացման։ Միանշանակ, ես չեմ խոսում անվտանգային այդ ճափազանց փխրուն իրավիճակի մասին դեռ։ Դրա մասին չեմ խոսում։ Այլ խոսում եմ ուղղակիորեն թե ինչը ինչով ենք փոխարինում։ Հասկանալի է։ Եվ ինչի մասն ենք մենք մտածում անշուշտ որ երկրին պետք է տնտեսական կյանքի զարգացում։ Բնականաբար պետք է դա մեր բնական, բնական գոյավիճակն առանց առողջ տնտեսության չի կարող լինել առողջ կյանք եւ առողջ հասարակություն։ Այո։ Պետություն չի կարող լինել ոչ ոք չի անտեսում Իյ, այդ паստը, բայց երբ արաշնային շահស្តադրումներ են տեղի ունենում, երբ ինչ որ բաներ փոխարինելով ինչ որ բանով կամ տեղը լցնելով ենք փորձում Ինքնավախիտարություն կամ խապկանք ու պատրանք ստեղծել, այդպես չի լինում։ Տնտեսությունները կստեղծվեն, լավ կլինեն, վատ կլինեն։ Ինչպես մարդկության պատմության մեջ հենց միչը վերջին շրջանները տնտեսական կոլապսներ են եղել, հազարumi խնդիրներ են ծագել, դրանք կբարձրանան, կիջնեն, կբարձրանան, կիջնեն, բայց ոչ ինքնությունը, ոչ հայրենիքը, ոչ էլ պետությունը բարձրանալիջնելու տեղ չունեն։ Դրանք բացարձակ արժեքներ են։ Սրբազան հայր, գիտեք, դուք ձեզ կարող են հիմա մեղադրել որոշ մարդիկ, ինչպես որ անում են շատ-շատերի դեպքում։ Ձեզ եւ եկ, եկեղեցուն իբրև թե դուք քաղաքականությամբ եք զբաղվում եւ խառնվում եք քաղաքականությանը։ Ես այս մասին խնդրեմ, ավարտեք։ Թույլ տվեք մի դիտարկում անել։ Փաստ ժամանակ առ ժամանակ եկեղեցին, երբ pedakanutyann batsakaytsyun e yegel, եկեղեցին իրականացրել է պետության ղործառույցները։ Եվ հենց դրա շնորհիվ է, որ մենք այսօր ունենք նաև պետականություն, որը հետո այո, ամրագրված է պետականություն ունենալը եկիղեցու հաղթանակներից է նաև եկիղեցու շնորհիվը։ Հիմա, երբ մենք ակնհայտորեն պետականության կորրստի վտանգի առաջ արջև են կանգնած, և թոսա թոսա բացասական խոսույթ չդիտարկվի, այլ արձանագրում իրողությունների Եթե գրեթե նիր խոսքն ես ասում եւ դուք ձեր խոսքն եք ասում կարծում որ, որ որևէ մեկը բարոյական իրավունք ունի ձեզ մեղադրելու որովհետեւ դուք ինչպես արդարացիորեն նշեցիք սա այլևս քաղաքականություն չէ ինչպես հասկացնել մարդկանց որոնք հրաժարվում են դա հասկանալուց որ սա այլևս քաղաքականության հարց չէ ինչպես հասկացնել խոսկովը պատմելով հարաբերվելով Եվ այո, սա քաղաքականություն չէ։ Նախ մի առիթով ասել եմ այս մասը։ Մեր աշխարհում, մեր երկրում, մեր պետության մեջ, մեր հանրային կյանքում ինչ չապանիշով ուզում եք վերծրեք, այսօր էլ անցյալում է ամեն ինչն է քաղաքականացված։ Ամեն ինչը։ Նույնիսկ ծառ զրույցները ընտանիքում փոքրից ոչ էլ մեծ, մեծ։ Եթե մենք ու իրենք չենք ուզում տեսնել դա, Որի շարց, բայց այդպես ընտանիքում ընտանիկներից ներս խոսակցության թեման ի՞նչ է այսօր։ Անհզանգ պիտի լինեմ, որ չանդրադառնան ինձ ամբողջ իրավիճակին։ Երկրորդ։ Վերստին եմ ուզում շեշտել, եթե մենք քաղաքականության խառնված ենք, ապա պատերազմի ժամանակ ինչու ենք այնտեղ։ Аպա ընդրություններն ի՞նչ են, քաղաքական այսպես ձեր ասելու ենք ամ ոչ Ա, սոցիալական զանազան խնդիրների լուծում, դա ո՞ն գործառույթն է։ Սա սոսկ սոցիալական հարցին բերը վերցնելու, նվազեցնելու խնդիրները, ո՞ն գործառույթն է, որ եկեղեցին անում։ Ինչու այդ պայն քաղաքականությունից քաղաքականության խառնվելու մեգադրանք չկա։ Այս բոլորը երեք եւそれս նման հարյուրավոր դեպքերի մասին եմ ասում հավակնությունն էլ չունենք որևէ ձևով քաղաքական ինչ-որ անկյուն գravel ու բացարձակ բայց ինչպես շեշտեցի ամենակարևորը այսօրվա խնդիրը ոչ թե քաղաքականը այլ բարոյական ողքեոր եւ բարոյական եւ չորրորդը այդտեղից բխած ça մեր կյանքն է Իմա ի՞նչ գունավորում ու ուզում եք տվեք մեր կյանքնը, մեր կենսագրությունը, մեր անցյալնը, մեր ներկանը, մեր անորոշ ապագանը։ Ինչ է սա, սա քաղաքականություն ու եւ ամենավերջում ինչու ոչ։ Ինչու ոչ։ Այդ բոլոր քաղաքական գործիչները ավելին են։ Տես՝ ես ասում եմ, ինչու ոչ։ Եվ եթե մեկը բանական պատասխան կտա դրան, ես ուղղակի կթլեմ։ Բայց mm -hmm. բացարձակ բաց, հավակնություն չկա որևէ կերպով مخրճվելու այն դեպիույթը, որը և, զուտ ցորց առույթը ինձ չի պատկանում։ mm -hmm. Որովհետև ես կնվազեցնեմ ինքս ինձ որպես aux to tsarrayutyanə kochvats ev ait tsanaparov inchpes asti batsardzak arzhaki tsanaparov im zhogovrty et khosaktsyun unenalu vorove debkye viravichagi masin ev k'nvozatsnem havasarvelov mi ayntsi astichani vorteg yes gortsarutyunem hetevabar ais bolor yerp khosvum sa vochte khosvume vor anpaimanonen սրան կամ նրան փախարակելի դարձնելու անհատական կամ անձնական համակրանք ու հակակրանք ունենալ ոչ այլ իրավիճակի մեջ գտնվելու եւ նրանից դուրս գալու ճանապարհին եւ այս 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 այս, այս ամբողջ ժամանակահատվածում մենք շեշտել ենք որ մեզ դարձը պետք ապաշխարություն ինչպես տրթատ արքայի պարագային էր ինչպես ամբողջ հայոց ավականին էր ինչպես ամբողջ ժողովուրդներ քրիստոնեական ընդունման ճանապարհին այդ դարձ եթե տեղի ունենար կյանքը սովորականություն կդառնար նորից եւ հատուկ շեշտում են մեր patմագիրները մեր հայրերը որ տեղի ունեցավ դա քրիստոնեական ընդունումը տեղի ունեցավ ապաշխարության պատմությամբ դարձի պատմությամբ զղջումի պատմությամբ Բժշկության պատմության բժշկությունը միայն այն նկարագրվածը չէ Ագատ հանգեգոսի կողմից տրթաթարկայի խոզակերպ լինելը եւ այլն այդ քելագարության պատմությունում մենք բազմաթիվ այսպես պայմաններ կարող են կապել այդ այդ երևույթի հետ։ Զուտ մարդկային մտków փորձելու բացատրել, բայց հիվանդությունից ազատվելու, հիվանդությունից բժշկվելու պատմություն դարձավ քրիստոնեության ընդունում։ Այսինքն վերասրփագրելու կյանքը եւ որևէ մեկի մտքով չանցավ մտածել որ ինքը khoaակականություն անում կամ ոչ, այլ կյանքի փոփոխությունն է, ապաշխարությունն է, հունարեն բառը մետանոյա բառն է, որ ես մշտապես գործածել եմ երջանիկ փոփոխություն, դա ոչ մի այն փոփոխությունն է, այլ երջանիկ փոփոխություն, երբ դու փոխում ես ամբողջը։ եւ այդ ուրախությունն ես ապրում, որ կարողացար անդրադանցնել կարողացար վեր կանգնել կարողացար սրբագրել կարողացալ նոր կյանքի ուղի հաստատել եւ ընթանալ սա ի ամբողջ իրականությունն է եւ եթե մենք չենք ցածեր քաղելու լրացամբ հանդարտությամբ դաթարով չենք տեսնելու մեր սեփական կենսագրության եւ ինքնության պատմությունը եւ ձևավորումը եւ չենք գնահատելու եւ մեր քայլերը այդպես չենք դարձնում Մեր կյանքը անընդհատ ողբերգությունների պատմությունն է լինելու։ Մենք անընդհատ կորցնելու պատմություն ենք ունենալու։ Եվ երբ մենք շեղվել ենք այդ աստվածային ճանապարից, երբ մենք մեր հոգեվոր merկության ճանապարից շեղվել ենք, մենք անընդհատ պատժվել ենք։ Մենք անընդհատ փորձել ենք մեր ինքնության եւ կենսագրության պատմությունը գտնել այս կամ այն միջավայրերում, որոնք մեզ այդ կապչեն ունեցել։ Եվ այդտեղ է որ նաև այսօրվա համահարթեցումն է տեղի ունենում՝ մտքերի համահարթեցում, ոգիների համահարթեցում, ինքնության համահարթեցում, ազգային նկարագրի համահարթեցում, ոչնչացում პარզապես եւ թեպետ այսօր աշխարհն էլ շարժում կա հակառակ ուղությամբ։ Հասկանացման։ Այո, այդու այդ, այդ, այդ հանդերձ մենք մնում ենք նույն այսպես մեծ այդ հերեգի արչե։ Այո։ Եվ ես մի առթով ասել եմ, որ մենք ազգային ինքնության գաղափարը պարտվեց գլոբալիստերին։ Սա է խնդիրը ամբողջ։ Մեր իրական Հայաստանը պարտվեց Facebook-յան Հայաստանին։ Այսինքն գլոբալիզացման, համահարթեցման, մեծագույն գործիքին։ Սրբազան հայր դուք դարձի եւ ապաշխարության կարեւորության մասին խոսեցիք ցավոք մենք չենք տեսնում հանրային մարդկանց պատասխանատու մարդկանց մեղքի ընդունումը եւ որ դարձ եւ ապաշխարությունը ես որքանոր հասկանում եմ նախ մեղքի գիտակցումն է մեղքի ընդունումը եւ սա նաեւ ա դ օրինակ է մարդկանց համար որովհետեւ եթե հանդրային նշանակություն ունեցող մարտիկ հրաժարվում են սեփական սխալներից, մեխերից, պատասխանատվությունից, ուրեմն համայնքի կյանքն էլ մարտիկեր իրենց հերթին պիտի խուսափեն եւ մեխքը հե, հերացնելով իրենց ճառունակին սխալ ապրել։ Եվ սրբազան հայր, քանի որ մեր ժամանակը սպառվում է, եթե կարելի է ամփոփելու համար, մենք սկսեցինք քրիստոնեական կարևորությունից Եվ ուզում եմ մի հարց տալ, որը ես վստահ եմ որ շատերին է հետաքրքրում, ինձ այս տարիներին հังիս չի տվել։ Մենք որպես քրիստոնեությունը առաջինը պետական կրոն ընդունած ազգ։ Ինչ ենք դրանից ոչ մի այն այն որ, որ ինքնության պահպանման դերը եւ այլն հետ կապված մենք հասկացանք, թե ինչ նշանակություն ունեցավ ազգի համար հասկացանք։ Բայց համաշխարային այս ընտանիքում Որպես առաջինը պետական օրենսդրություն Ինչ է մեզ դատվել։ Եվ այսօր ինչ է։ Շատ լավ հարց եք տալիս։ Մեզ այլություն է տվել։ Այլություն։ Ոչ թե օտարություն, ոչ թե զանազանում, այլ այլություն։ Տարբեր արհեստներով հնչել է այս մասին, որ Հայաստանը որպես պետություն ազգ այս մնացած բոլոր աշխարի պետությունների շարքին պետություններից մեկն է այս շարքի մեջ ոչ մի առանձնահատկություն չունի տարբերվելու ոչ մի առանձնահատկություն չունի այլ լինելու ոչ բնութ감 ոչ մշակույթը ոչ մի բան չունի այսինքն բոլոր ազգերը ունեն իրենց մշակույթը իրենց բնությունը իրենց երկիրը, աշխարը եւ այլն, ամեն ինչ քաղաքակրթությունը, բայց որպե՞ս առաջին պետություն քրիստոնեությունը ընդունած որպե՞ս պետական կրոն նա այլություն ունենում քրիստոնեական ամբողջ աշխարում որպե՞ս առաջին պետությունը, որպե՞ս առաջնեկը Եվ երբ մենք նշում ենք 1700-ամյակը, երբ մենք նշում ենք ծերաշխանության 100-րդ տարելիցը, երբ խոշորագույն պետությունների կրոնական կազմակերպությունների Եկեղեցիների Պետեր գαλλիսային Հայաստան, գαλλիսային ուխտագնացություն, գαλλիսային այն երկիրը որտեղ պետականորեն առաջինը քրիստոնեությունը ընդունվել։ Գալիսային այնտեղ այցելության։ Գալիսային մեր երկիրը այցելության ծնկի գալու եւ համբուրելու այն վայրերը, որտեղից ծնվելը որպես առաջին անդրանիկ պետություն ազգ քրիստոնեությունը։ Սա կարևորագույն հաստատումն է։ Եվ սա ինքնա գովեստի կամ ինքնա գովալու արիչ, սա արցանագրված փաստն է։ Ես մնում եմ, թե մենք որքանով են կարողանում դա կապիտալացնել, որքանով են կարողանում դա իսկապես նախ ինքներս մեզ գնահատել այդ լույսի ներքո։ Երբ մենք տարբեր աշխարհից եկած խաղաղական գործիչներ եւ այլն հատկապես սրփադասման ցեղասպանության մեր նահատակների այդ 100-ամյա հա� տարելիցի ժամանակ սրփադասման ժամանակ մեզ մոտենում էին։ Խաղաղական գործիչներ տարբեր երկրներից Եվ ասում են քրիստոնեության բաստիոնն է այստեղ։ Մենք ինչ որ տեսնում ենք, ինչ որ ապրում ենք, ինչ որ զգում ենք, մեզ համար սա մեր ունեցածի կորստի հիշողությունն է, որ մենք ունեցել ենք այսպես։ Եվ հիմա մենք բազմաթիվ խնդիրների առջև ենք, այнца այս կորցնելու պատճառով։ Խնդրում ենք ձեզ, պահեք սա։ Չկորցնեք սա։ Աշուշտ աշխարհը իր вороշակի քաղաքական շահերն ու կողնորոշումներն ունի, դիրքավորումներն ունի։ Ես խոսում եմ առանձին մարդկանց մասին։ Մարդիկ, ովքեր մինչև այսօր լ խոսում են, մինչև այսօր աջակցում են, մինչև այսօր մասնակցում են եվրոպական երկրներից, ամերիկյան մայր ցամաքից եւ այլն, ռուսական շրջանակներից, արևելքի, արևմուքի զուինիս մահմեդականներ, որոնց համար այսօր աշխարհում նաեւ կրոնական կողնորոշումների կամ կրոնական հակամարտությունների, այսպես կամ հաստատվելու ժամանակահատվածը, աշնից մեջ էլ կամ բաժանումներ, բայց այդ անկալումը կար, մենք որքանով ենք դա փորձել իսկապես գիրառելի դարձնել թե արտաքին աշխարհում, եւ թե մեր ներսում։ Դամես խոնարություն պիտի բերի, ոչ թե հպարտություն։ Խոնարություն պիտի բերի Այդ պատասխանատվությունը զգալու եւ այդ պատասխանատությամբ գործելու մեր ամենօրյա կյանքում եւ սրան համ առ այսօր մարդիկ վախենում են այդ պատասխանատվությունից։ Եվ եւ, և պարտության պատճառներից մեկն էլ որ պատասխանատվությունը պարտվեց անպատասխանատվությանը։ Ինչը բերել քրիստոնեությունը։ Քրիստոնությունը բերել է առաքինության գաղափարը։ Եվ եթե ուրեմն եկն դիմանում ու ուրեմն դիմանում եմ առաքինության գաղափարին ամենապարս խոսքով ասեմ ուրիշման չկա ասումս իրեք իրար հույս ունեցեք հույսով ապրեք հավատքով լծվեք կեղծիկ մի արեք սուտ մի խոսեք մի խաբեք իրար ձեր կյանքը առևտուր մի դարձրեք Ես եւ այսպես շարքը շարունակ մի գողացեք ոչ կաշառ տվեք ոչ կաշառ քառեք գինուն ու կաթին ջուր մի խառնեք սասուր գրային բանաձևումով եւ դա է սովորեցնում ես այդ ամբողջ արժեքն ու գաղափարն ես փոխանցում աստված եւ մեր մեր հավատքի ճանապարհով հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ լրատվական ռադիոյի եթերում Նորից Ավետիաձ երկրի տեսիլքով հաղորդումներ։ Տաղավարում աշխատում էին հաղորդման հեղինակ Տավուշի թեմի առաջնորդ Գերաշնորհ Պագրատ եպիսկոպոս Ղազստանյանը, Եսլեդ Հարությունյանն է։ Կհանդիպենք